Ավարտվեց լրատվամիջոցների Անդրանիկ Սպարտակյանն, որը համատեղ կազմակերպել էին Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն եւ առավոտ օրաթերթը։ 3 Երևանի հրաձգության մանկապատանեկան մարզադպրոցում 18 լրատվամիջոցների շուրջ 30 ներկայացուցիչներ ստուգեցին իրենց դիպուկությունը օդամղիչ հրացան 10 մետր մրցաձևում։ 3 փորձնական եւ 10 հաշվարկային կրակահերթերի ամփոփումով կանանց եւ տղամարդկանց մրցապայքարում լավագույն 4 արդյունքը ցույց տված մասնակիցները պարգևատրվեցին ՀԱՕԿ-ի սահմանած դրամական մրցանակներով։ Կանանց պայքարում լավագույնն էր Անի Հարությունյանը հանրային ռադիոյից, տղամարդկանց պայքարում Սամվել Ջինանյանը Երկիր մեդիայից։ Իդեպ Սամեր հերոստանկերության միակ մրցանակը չէր։ Կանանց 4-րդ մրցանակային տեղը նույնպես մերն էր։ Լավագույն քարդյակը եզրափակեց մեր հերոստանկերության աշխատակցուհի Լիլիթ Գալստյանը։ Նշենք, որ մինչ այս մրցումներ են անցկացվել նաև սեղանի թենիս, բոուլինգ եւ դարտս մարզաձևերում։ Մարզաձևերի ընտրությունը կատարվել է հետևյալ սկզբունքով, որպեսզի դրանք լինեն մատչելի, հատուկ ֆիզ պատրաստականություն չպահանջեն։ Սեղանի թենիս բոլորն էլ խաղում են ամենտեղ, բոուլինգը եւ դարտսը մատչելի են բոլորի համար, բոլոր սերերի եւ տարիքների համար։ Իսկ հրաձգությունը հատուկ ընտրվել է այն նպատակով, որպեսզի յուրաքանչյուր լրատվամիջոցի աշխատակից, լրագրող, հատկապես լրագրող, որը հաճախակի է լինում սահմաններում, գոնե կյանքում, եթե չի ծառայել բանակում, մանավանդ կանայք եւ աղջիկները, գոնե կյանքում մի անգամ զենք վերցնեն ձեռքը թեկուզ սպորտային եւ զգան զենքի ծանրությունը կրակելու այդ հաճույքը։ Արժանի մրցակիցներ ունեի, շատ քիչ տարբերությամբ ընդամենը զիջեցի, ընդհանուր լավ մտնոլորտ էր տիրում։ Ուզում եմ նախ շնորհակալություն հայտնել մեր առավոտ օրաթերթի գործընկերներին, որոնք նման հաճելի նախաձեռնություն էին հանդես բերել։ Իրոք կարծում եմ, որ հատկապես լրագրողները, որոնք մարզական այսպես առօրյայով զբաղվելու երկար ժամանակ չեն ունենում, հաճախ ժամանակ չեն ունենում, նման դեպքերում կարողանում են գոնե լրացնել այն բացը, որը առօրյա կյանքում չի ստացվում։